Դա փառավորվում է Տերը սիրելի քույրերի եղբայրներ, ինքը արժանի է փառքի։ Անկախ նրանից մենք իրան փառք տանք, չտանք, ինքը փառավոր Տեր է։ Բայց ինքն ուզում է, որպեսզի մենք սրտանց իրանից գոհանանք, որ հասկանանք ինչ արենք։ Այսօր ես հակիրճ քույրեր եղբայրներ ուզում եմ խոսել մի հյութի մասին, Աստծո հետ քայլելու, Աստծո հետ ապրելու մասին եմ ուզում խոսել։ Եսուր գրքից մի քանի ազնվորությունների մասին ես պետք է հակիրճ օրինակներ բերեմ եւ պետք է նայեմ, թե ինչ է նշանակում Աստծո հետ քայլել, ինչ է նշանակում Աստծո հետ վարվել, Աստծո հետ ապրել։ Երբ որ մենք Սուրբ Գիրքը կարդում ենք, միանշանակ տեսնում ենք, որ Աստված, երբ որ մարդին ստեղծեց, հենց ստեղծած մարդուն Ադամին, առաջի բանը, որ մենք Եդեմի պարտեզի մեջ տեսնում ենք, Սուրբ Գիրքը ասում է, որ եւ ամեն հովատենը Աստված եւ Ադամ իրար հետ հաղորդակցում են։ Ես չեմ ուզում ասենք տարբեր պատկերացումներ ունենան մարդիկ, իմ պատկերացումով սա է, որ մարդ ու Աստված իրար հետ հաղորդ են, իրար հետ ապրում են, իրար հետ վարվում են, ժամանակ առ ժամանակ այդ կապ հաղորդակցումն են, եւ այս բոլոր կենթանական, բուսական, այս բոլոր աշխարհի, այդ բոլոր կենթաների անունները գիտեք ով ա դրել։ Այո, Ադամն ա դրել, Տերը բերել Ադամի առջև եւ Ադամը այդ կենթաների անունները դնում էր։ Վարվում են իրար հետ, հաղորդակցում են, բայց երբ որ Եդեմի պարտեզից մարդը վռնդվեց, այդ կապ հաղորդակցությունը մարդու եւ Աստծո մեջ վերացավ։ Եվ Սուրբ Գիրքը, երբ որ մենք ընթերցում ենք, տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսի գալու հենց նպատակը նա էր, որպեսզի մարդուն նորից այդ կապ հաղորդակցությունը վերականգնի։ Եվ երբ որ Տերը խաչի վրա հոգին ավանդեց, հիշում եք, ինչ եղավ, ասում է, տաճարի վարագույրը վերից վար պատրվեց եւ մեջտեղի ճշնամության պատը քանդվեց, որպեսզի մարդը կարողանա ազատ Աստծո հետ հաղորդակցվի։ Եվ մենք պետք է նայենք Սուրբ Գիրքից մի քանի ազնվորությունների մասին, առաջինը, որի մասին ես պետք է խոսամ, դա նույնն է, բայց ինչ է նշանակում քայլել Աստծո հետ, ժողովուրդ ջան, վարվել Աստծո հետ, ապրել Աստծո հետ, առաջինը նշանակում է լինել արդար, ճշմարիտ, չիտակ, ուղիղ պետք է ալի մարդը, ճշմարիտ պետք ալի, շիտակ դելի, իրավացի մաքուր պետք ա եղնի։ Եվ տեսեք ինչ ասեմ, ծննդոց հենց 5-րդ գլխի մեջ, 5-րդ գլխի 24 համարի մեջ այսպես ասեմ, ասում ա, եւ Ենովքը Աստծո հետ վարվեցավ, կամ ուրիշ թարգմանության մեջ ասում Աստծո հետ քայլեցավ, ռուսերենում ասում ա սխաձի զբոգը, եւ ասում ա չեր գտնում, որտեղ Աստված առավ նրան տալու։ Նայեք քուրեր եղբայրներ, եթե հիմա ասենք մենք գնանք եւ հասնենք երկինք, Ենովքին ասենք, Ենովք ջան, ախպեր ջան, դու ես ո՞նց ես, այդ ի՞նչ էր անում, որ այնքան մտերիմ էիր, որ Աստված քեզ տարավ, էլի, այդ ի՞նչ եղավ, որ վերավ երկինք տարավ։ Գիտեք, որ ընդամենը երկու ազնվորություն են մարդկության Ադամի սերունդի մեջ, որ ֆիզիկապես մա չեն տեսել, մեկը Ենովքն է։ Եսուր գիրկը ասում է 300 տարի վարվեց Աստծո հետ։ Հիմա նայեք, քուրեր եղբայրներ, ի՞նչ էր այս մարդին, որ գնաս ասես, գիտես ինչ, այդ ի՞նչ էր անում, որ վարվում էր, ո՞նց էիր քայլում Աստծո հետ, ի՞նչ եք մտածում, ի՞նչ պետք ասես։ Ես համոզված եմ, որ այս մարդը պետք ասի, գիտես ինչ, իմ պապի հերը, Ադամը պատմեց, որ Աստված կա, որ ինքը Աստծո հետ ապրել ա, որ Աստված իր հետ հաղորդ ա եղել, բայց ինքը անանազան դա գտնվել Աստծուն, Եդեմի պարտեզից վռնդվել ա, եւ ես սկսեցի այդ Աստծուն հետ ակրկրվել, հետո այդ Աստվածը, երբ որ հանդիպեցի, սկսեցի անկեղծ իր հետ խոսել, սկսեցի անկեղծ իր հետ հաղորդակցվել, եւ ոչ մի ծածուց բան չպահեցի իրանից, եւ իր հետ ուղիղ ապրում էի, եւ իրան կարոտում էի, եւ մի օր էլ ասեցի, Տեր Աստված, չեմ ուզում, որ ժամանակ առ ժամանակ համբեմ, ուզում եմ քեզ հետ լինեմ, ուզում եմ քո մոտ լինեմ, ուզում եմ քո կողքը գամ, ու Տեր ինձ տարավ։ Նայեք, քուրեր եղբայրներ, մենք ինչքան ենք փափագում տիրոջ հետ լինել։ Երբ որ մի հատ դժվարություն ունենք, մի հատ փորձություն ունենք, մի հատ խնդրեմ ունենք, ամբողջովին սկսում ենք, ինչքան դժվարությունը մեծ է, այնքան խնդրեմը մեծ է, սկսում ենք ամբողջովին տիրոջ մոտենալ, կպնել տիրոջը, էլ ծոմեր, էլ աղոթներ, էլ խառնելի սրան նրան, աղոթենք, էս անենք, էն անենք, խնդրենք։ Երբ որ պատերազմը սկսեց, 44 օրվա ես տիրոջ փառքի մարեմ, ասեմ իմ եսը, դե ետիս գնա, 44 օրվա մեջ 30 քանի օր ծոմ եմ պահել, բայց մի կարամ այդքան ծոմեր պահեմ, ինչի, որովհետև վիճակը ծանր էր, տեսնում էինք զոհեր, մեր երեխեքը տառապանքներ, ցավեր, վախեր,
Այսինքն, ինչքան միան մենք շատ ժամանակ քուրել եղբայրներ, Աստծուն մոտենում ենք, Աստծո հետ հաղորդակցում ենք միայն նեղ ժամանակների մեջ, բայց Աստված դա չի ուզում։ Նեղության մեջ բոլորն էլ Աստծուն կանչում են։ Այն անբարիշտ մարդը, որը որ Աստծո հետ գործ չունի, նեղության մեջ նա էլ է կանչում։ Նեղության մեջ նա էլ է սկսում աղաղակել, որ մի տեղից դուրս գա, երբ ունենա այդ իրավիճակից դուրս գա։ Բայց Աստված ուզում է, որպեսզի մենք իր հետ ամեն օր վարվենք։ Գիտեք, մենք շատերս ծնողներ ենք ստեղ։ Եվ ոչ մի ծնող, ես ինքս 5 զավակ ունեմ, 4 տղա մի աղջիկ, եւ ես չեմ ուզի, որ իմ երեխեքը ինձ սիրեն, իմ, ասենք, իմ ինչ որ իրանց բան տալու համար։ Ասենք իրանց նյութ տալու համար, գումար տալու համար, չգիտեմ, ինչու, ես չեմ ուզի։ Ցանկացած ծնող ուզում է, որպես իր զավակը գնահատի իրան, իր առածի համար։ Հիմա մեկը հարուստա, ուրեմն իր երեխեն շատ սիրի, այս մարդն էլ մի աղքատա, ուրեմն պետք է երեխեն չսիրի իրան։ Շատ հաճախ մենք հոգևորներս այդպես ենք վարվում, բայց Ենոխ Աստծո հետ էր քայլում։ Նա քայլում էր Աստծո հետ։ Եվ մի օր ինքը տիրոջ մոտ գնաց, նա ամեն ատեն տիրոջ երեսն էր փնտրում։ Ամեն ժամանակ ուզում էր Աստծո հետ ապրել։ Այսօր ինչքանով ենք մենք դա ուզում, քուրեր եղբայրներ։ Ինչքանով եմ ես փնտրում տիրոջ երեսը։ Սրա վրա մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Շատ մարդիկ կան, օրերով Աստծո խոսք չեն կարդում։ Աղոթ չեն անում, ստիպված հենց սա Աստված սա չի ուզում։ Սուրբ Գիրքը ասում է՝ Տերը հոժարական տվողին է սիրում։ Եվ ասում ամեն բան, ինչ որ անում եք, լինի հոժարությամբ, սրտի հոժարությամբ, ուրախությամբ։ Եվ եթե մեկը պետք է ստիպված ինչ որ մի բան անի, դա հայեղաց հաճեղաց է, որ ջան, դա արդյունք չունի։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ, որտեղ մեր Աստված մեծ է, ողորմած է, բարեկութ ու երկայնամիտ է։ Մյուսը, սիրելիներ, ես ուզում եմ Սուրբ Գրքից նայենք ծննդոց 7-րդ գլխի մեջ, առաջի համարից պիտի կարդանք, ծննդոց 7-ի 1-ից, և Եհովան ասեց Նոյին. Մտիր դու և քո բոլոր տունը տապանի մեջ, որտեղ այս դարի մեջ քեզ տեսա արդար իմ առաջին։ Մենք Նոյի պատմությունը կարդում ենք, տեսնում ենք, և չեմ ուզում երկարացնեմ, տեսնում ենք, որ երկրի վրա ինչ էր տեղի ունենում, և Աստված Նոյին ասավ. Նոյ, մտի տապանի մեջ, մի հատ տապան կառուցի, և դու քո ընտանիք հետ տապանի մեջ մտի, որտեղ պետք է այս երկիրը ջրով ինչ անեմ, կործանեմ։ Եվ ինչ տեղ ունեցավ, քուրեր եղբայրներ։ Հլա մի հատ պատկերացրեք, այդ ժամանակ անձև երկնքի չէր իջնում, միկվա նման անձև չէր գալիս, ու Գիրքը ասում է, որ գետնից բարսանը մեր բոլորջին և ջրը մեր։ Հիմա Նոյ ասում է, ժողովուրդ ջան ասում է, մի հատ ամայի տեղ, որտեղ ծով չկա, որտեղ չոր ցամաք տեղ է, դա էլ է մի հատ մեծ նավա սարքը։ Ու այդ սարքերը մի օր չէր, մի տարի չէր, երկու տարի չէր, մոտավորապես 100 տարի, ես չգիտեմ, ասում են 100 տարի, 70-ից մինչև 120 տարի չեմ կարա, ասի տոշն ինչքան է, այս տարիներով սարքում էր այս մարդը։ Եվ մարդիկ ասում են, Նոյ, այս ինչ ես անում։ Եվ այս մարդը, երբ որ սարքում էր, ինչ եք կարծում, հենց հենց իրան բերում էին ուրիշները, մատերիալը տալիս, փողը տալիս, ինքն է սարքում էր, իրա ունեցվածն էր դնում, իրա առողջությունն էր դնում, իրա ժամանակն էր դնում, ու մարդիկ ծաղրում էին, ասում են, այ մարդ, այդ ինչ ես սարքում, ուր աստեղ ջուր, ուր անձև, ասում են, թե երկնքից հեղեք, ասում են, գժվել ես ինչ, այդպես բան չի եղել, բայց այս մարդը ինչ էր անում, հավատարմորեն, որտեվ Տերը իրան ասել էր, և ինքը հավատարմորեն տիրոջ ասածը կատարում էր։ Կապ չունի, աշկի երևույթով չկար, աշկի երևույթով այդ անձրևը չկար, այդ ծովը չկար, այդ ջուրը չկար, բայց ինքը լսել էր տիրոջ խոսքը և հավատարմորեն այդ խոսքը պահում էր։ Այսօր մենք ինչքան ենք քուրեր եղբայրներ, հավատարմորեն տիրոջ խոսքը պահում։ Լսում ենք տիրոջ խոսքը, նայում ենք տիրոջ խոսքը և սկսում ենք ինչ անել։ Երբ որ նոր ենք դարձի գալիս, Լայշե, երբ որ նոր ենք դարձի եկել, Պողոս Առաքյալն են ասում, ասում սիրտեր տեր ուզենք կանենք կտայք։ Բայց հիմա մի քիչ անցնում է, մի տարի, երկու տարի, 3 տարի, 5 տարի արդեն կոպիտ ասած սկսում ենք շատ ներողություն այս բառը պետք ասեմ, շուստ լիանալ։ Առաջ եթե մի բան ասում էին, վազելով այդ խոսքը անում ենք, եթե եղբայրն ասում էր, բայց հիմա արդեն կսեմ բռնում ենք, որ անեմ թե չանեմ, տտենում եմ ինձ օգուտը անեմ, օգուտ չի չանեմ։ Օրինակ, ասենք ես հիշում եմ, որ նոր էի աշխարհը,
Եվոր եղբարները մի բան զանգում են, կան ժամանակ տան հեռախոսեր կամ խաբար են անում, եւ մենք չենք ասում, չէ, всё, ամեն բան թողում գնում ենք։ Ոյե, ինքը լավաց չարավ, իրան ասավ սարկի, չասավ գիտես ինչներ, կարող է փողս հերիք չանի։ Մավը շատ մեծ, կարող է աշխատողներս քիչ լեն։ Բա ոնց անեմ, բա ոնց չարեմ, ի՞նչ անեմ։ Տիրոջ խոսքը սկսեց ի՞նչ անել։ Կա, տարել։ Այսօր քուրեր եղբայրներ, եթե մենք ուզում ենք Աստծո հետ քայլենք, եթե ուզում ենք Աստված մեզ հետ լինի, եղբայրը հիշեցրեց, մենք իրավունք չունենք Աստուն ասելու, «Խի՞ էս սենց անեմ, ինչի՞ մար էս սենց անեմ, էս ոնց այն մեկին սենց արեցիր, ինչ չարեցիր»։ Մենք պետք է անվերապահորեն իր խոսքին ենթարկվենք և սիրով իր խոսքը կատարենք։ Հավատանք, որ ինքը մեզ ավելի շատ է մեզ սիրում, քան թե մենք ենք մեզ սիրում։ Գիտեք, մենք չենք հավատում, որ Աստված մեզ ավելի շատ է սիրում, քան թե մենք մեզ։ Այ եթե մենք կարողանանք հավատանք, որ իրոք Աստված ինձ ավելի շատ է սիրում, քան թե ես ինձ, իր խոսքերը կկատարեմ։ Էլ չեմ դնի քննարկման։ Նա տեսեք ինչ ասում Տեր Հիսուսը։ Ասում է ձեր գլխից մի մաս անգամ առանց իմ գիտության ու թույլտվության չի ընկնում։ Գիտես գլխիդ քանի մաս կա։ Ես էլ չգիտեմ։ Այնքան ուզի մազերս կտրեմ հաշվեմ, չեմ կարող։ Ինչքան էլ գիտությունը զարգացել է, լա դեռ չի կարա ստույգ հաշվի այս մարդի գլխին քանի հատիկ մաս կա։ Եվ առավոտը քանի հատիկն անգնեմ, մյուս օրը քանիստա տեղը դուրս գալի։ Բայց մեր հերը գիտի, հիմա ինքնա քեզ շատ ցինեմ, թե դու ես քեզ ցինեմ։ Դեռ դու ծնված չէի, ես էլ ծնված չէի, այսօր Աստված գիտեր, թե չգիտեր։ Նա գիտի մեր անցյալը, նա գիտի մեր ներկա, նա գիտի մեր ինչը, մեր ապագա։ Հիմա ինքնա մեզ շատ ցինեմ, թե մենք ենք մեզ շատ ցինեմ։ Օրինակ ձեզանից ով գիտեր, որ վայ եղբայրը այսօր պետքա գա ստեղ խոսար։ Ես չգիտեի։ Ես չգիտեի, դեք ունեմ տեսը։ Ես չգիտեի, որ դու պետք է այսօր ստեղ գաս, դու էլ չգիտեիր, որ ես պետք է գամ։ Ձեզանից ով գիտեր, որ մի ամիս առաջ այսօրը ես ստեղ պետք է ալեմ։ Ես էլ չգիտեի։ Ես էլ չգիտեի, դու էլ ես, բայց մեր Տերը ինքը ինչ էր արել։ Գիտի ամեն բան, քուրեր եղբայրներ։ Եվ ուզում ես, որ մենք անվերապահորեն իր հետ ուղիղ ենք, շիտակ ենք։ Դպրոցներում մեր, ես հիշում եմ աշակերտ ժամանակ, օձի ու արջի պատմություն կար մի հատ, հիշում եք, որ արջն ու արջը ուղոց ուզում են իրար հետ ընկերություն անել, եւ այս արջը ուղիղ գնում է, այսօց հա ծուրծուր ա գնում, այս արջը ասում է, այո ուղիղ գնա, ուղիղ գնա, հիշում եք, հետո ասում որ չլսեց, սատկացրեց օձին, գցեց ջուրը, որ ուղիղ գնաց, ասում է, թե շիտակ գնա։ Ժողովուրդ ջան, Աստված ուղի հետ ուղիղ ա, ծուրի հետ էլ ծուր, գիտեք, դա Տիրոջ խոսում ասա, ինքը արդար Աստված ա, եւ երբ որ մենք ուղիղ ենք իրա հետ, ինքն էլ մեզ հետ ուղիղ ա։ Դամար շատ ժամանակ մարդիկ մտնում են քաղաքականության մեջ։ Եթե հիշում եք, երեք խոսացինք կեղծավորության մասին, երեսպաշտության մեջ, հա՞, կեղծավորությունը երեսպաշտություն ա։ Սմել ի՞նչ աներ, խաղեր խաղալ, Աստված ուղիղ ա, ինքը ամեն բան գիտի։ Մենք շատ ժամանակ ծաղիկներն ենք ցույց տալիս, բայց Աստված քոքը գիտի։ Մենք շատ ժամանակ տեսնում ենք մարդու այս գործը, այս արարքը, այս ինչ լավ մարդ ա, այս ինչ լավ բանն արավ, այս մեկը սրան անարգեզ նեղացրեց, մենք սա ենք տեսնում, բայց դրդապատճառը ի՞նչն է, ինչու համար է Տերը, Տերը տեսնում ա, թե ինչի մարա մարդը այս արել։ Դու Սուրբ Հոգին օգնի մեզ, ժողովուրդ ջան, եւ տեսեք Նոյը ի՞նչ արավ, ինքը չնայեց, եւ ինքը սկսեց ի՞նչ անել, կառուցել։ Նայեք Եզեկիելի 14-րդ գլխի 14 համար այսպես ասեմ, Եզեկիել 14:14, ժողովուրդ ջան, ձեր մոտ նշեք։ Եվ լինի, որ այս երեք մարդիկ, նրանց մեջ լինեն Նոյը, Դանելը եւ Հոբը, սրանք իրանց արդարությունով կազատեն միայն իրանց անձերը, ասում է Տեր Եհովա։ Այսինքն Տերը շեշտում է, որ Նոյը ինչ էր, արդար մարդ էր, որ Նոյը արդար մարդ էր, եւ ասում է իր արդարությունով այս մարդը կազատի իր անձը։ 20-ը շարունակում է, եւ Նոյը, Դանելը եւ Հոբը նրանց մեջ լինեն, կենդանի եմ ես, ասում է Տեր Եհովա, որ ոչ եւ որ ոչ ոչ տղա եւ ոչ աղջիկ կազատվեն նրանցից, նրանք իրանց արդարությամբ իրանց անձերը կազատեն։ Այսինքն ասում է, եթե Նոյի, Դանելի, Սրա երեխեն, որ իրանք արդար են,
Եթե ասում է հանկարծ մի հատ սխալ անեն նրանց երեխեքը, եթե արդար չլեն, թե տղեն, թե աղջիկը չի ազատվի։ Շատ հաճախ մենք ինչ ենք անում, մենք չենք պատկերացնում, որ մեր արածով, մեր ապրածով շատ մեծ ազդեցություն է լինելու մեր ընտանիքի վրա։ Որտեղ մենք օրինակ ենք քուրեր եղբայրներ։ Մենք չենք պատկերացնում ու չենք կարողանում հասկանալ, դե ասում ենք երեխեն փոքր է, 4 տարեկան է, 5 տարեկան է, ինչ հասկանա։ Եվ մեր արդարությունը կարա մեր երեխեքին պատճառ հանդիսանա փրկության, եւ մեր անօրինությունը պատճառ կարա հանդիսանա մեր ընտանիքի կործանման։ Եվ շատ հաճախ շատերն ասում են, աղոթենք, եղբայրներ ջան, աղոթենք երեխեքի սմար, հա մեր աղոթենք, աղոթեցինք երեխեքի թմար, ոչ մի բան չի փոխելու, դու պետքա փոխվես, քո երեխեն պետքա քո փոխված կյանքը տեսնի, որտեւ դու օրինակ ես քո տանը։ Եթե հիշում եք անցած անգամ ես օրինակ բերեցի բանտի մեջ այդ երիտասարդի համար, որ ասավ տունս քանդեց իր հորը, երեմի բերել ես ինչ անես ես մարդին։ Թող Սուրբ Հոգին օգնի սիրելիներ, որ մենք արդար ուղիղ կյանք ապրենք, եւ Նոյը ինքը արդար ուղիղ կյանք ապրեց։ Ես չգիտեմ իր երեխեքը հոգևոր էին, հոգևոր չէին տղեկը, բայց գործերը որ տենը մեկ, իսկի բաներ կար որ հոգևորի նման չէին։ Հիշում եք երբ որ Ջերեմիից հետո ասում Նոյը խմել էր, գինոցել էր, պարկել էր, տղեկն եկան տեսան, սկսեցին ինչ անել։ Այն փոքր տղեն եկավ, սկսեց ծիծաղալ, «Պապ, տղեկ, տղեկ, պապան տղլոր պարկել է»։ Ասում են երկուսը եկան, ծածկեցին, չէ՞ թե բերեցին։ Ես չգիտեմ նրանց կանայք հոգևոր էին, հոգևոր չէին, բայց մի բան գիտեմ, որ Նոյը, երբ որ ինքը ուղղությամբ, արդարությամբ ապրեց, Աստված ողորմություն արավ իր տանը։ Թող Սուրբ Հոգին օգնի քուրեր եղբայրներ, որ մենք քայլենք Աստծո հետ, ապրենք Աստծո հետ, որ մեր տան անդամները, մեր զավակները, մեր բարեկամները, մեր հարևանները տեսնեն, որ մենք իրոք այդ Աստծո հետ ապրում ենք թե չէ։ Մենք այդ Աստծո հետ քայլում ենք թե չէ։ Մեզ պետք չի, գիտեք, պետք չի, ես էլ այն ժամանակները չի, ես հիշում եմ, երբ որ խորհրդային միությունից փլվեց արդեն, մեզ դռներ բացվեց ավետարանչության։ Եվ փառ տիրոջը սկսեցին եղբայրները տարբեր գյուղեր, քաղաքներ ձեր մոտել են, ամեն տեղեր եկած կլինեն, եղբայրները ծառայություններ առած կլինեն, բացօթյա մեծ ավետարանչումներ էին կանեն։ Աստված օգնի մեր Պարուր ախպերը ստեղ նստած է, իր հայրն է Լուսահակի Ջամփազյանը մեծ գործ արավ։ Մենք էլ այդ ծառայության մեջ, մեզ տվեց են կինոյի ապարատներ, մինչև մեր ունենք դվիժողներ ու սաղ գյուղեր, քաղաքներ ընկած Հիսուսի ֆիլմը ցույց էին տալի, մարդկանց հավաքում խոսում վկայում էին ու մարդիկ գալիս էին։ Ինչի, որտեղ այդ մարդիկ չգիտեին, այդ մարդիկ Աստծո խոսք չգիտեին, լսել էին, բայց այսօր ում ուզես գնաս ասես, բոլորն Աստծո խոսք գիտեն։ Այսօր էլ մարդկանց այդ խոսքը չի պետք ասելու, այսօր մարդկանց պետք է կյանքը տեսնելու։ Այսօր մարդիկ ուզում են մեր մեջ այդ Քրիստոս կյանքը տեսնեն, որտեղ բոլորն Հիսուսի մասին գիտեն։ Բոլորի տանն են լիքը հեռախոսներ կա, ինտերնետա, YouTube-ա, գրքեր կա, սաղել ունեն։ Ես հիշում եմ, երբ որ մեր Վանաձորում սովետական միության ժամանակ մի հատ Մարիամ տատիկ ունեինք, 70 քանի տարեկան էր այս տատիկը, մի ձեռքի ինվալիդ, այս կինը մեր երեխեքը ստեղ են, մեր Վահրամի կնոջ մորքուրն էր, ուրեմն այս տատը գիր չկար այն ժամանակ, շեվորք չէ, կտակարան Աստվածաշունչ շատ հազվագյուտ էր ճառվել, այս տատիկը անգրագետ կին էր, ինքը գրագիտություն չուներ, եւ այս տատը խնդրել էր տիրոջը, տերը իրան տարերը սովորացրել էր, վերցրել էր կտակարանը, 4 կտակարանները, գործ կարակելոցը և ռոմեացիս թուղթը ձեռով տետրերի վրա գրել էր, սենց հաստ գիրք էր կազմել, որ գրել էր, որ այս կնիկը կարթ է, որ չկա, որ այդ թղթով գրել էր իր գրածը, որ կարթ է այս քույրիկը, բայց մի փառք ասում, ամենիս տանը քանի հատ գրքեր կա, քանի հատ կտակարաններ կա, քանի հատ Աստվածաշունչեր կա, այսօր էլ այդ խոսքը խոսալու ժամանակը չի, այսօր ժամանակն է ապրելու քուրեր եղբայրներ, օրինակ լինելու, որպեսզի մեր տան անդամը տեսնի, իրոք մենք այդ Աստծո հետ ապրում ենք թե չէ։ Մյուսը չեմ երկարացնում սիրելիներ, մյուսը որի մասին պետք է խոսեմ, դա Հոբն է, տեսեք Հոբի գրքի հենց առաջի գլխի առաջի համար այսպես ասեմ, Հոբ առաջի գլուխ առաջի համար, երեք կարդանք, տեսեք ինչ ասեմ, մեկ մարդ կար հուսով երկրում, անունը Հոբ, եւ այն մարդը կատարյալ եւ ուղիղ ու աստվածապաշտ էր եւ հեռանում էր չարությունից,
Այսօր խոսքը ասում է, որ այս մարդը ուղիղ էր, կատարյալ էր, աստվածապաշտ էր ու չարից հեռանում էր։ Համիլը մեր նայն քուրեր եղբայրն էր, մեր մասին ինչ ասում աստված։ Քո մասին ինչ ասում, ի՞նչ հարցրել ես դու քեզ։ Ես մեկ-մեկ ինձ հարցնում եմ, եւ որ առավոտները մանավատ կանգնում եմ հայլու առաջին, նայում եմ ասում եմ, ի՞նչ կեղտոտ մարդ ես դու։ Ինչ ասում աստված քո մասին։ Իմ մասին ինչ ասում աստված։ Հոբի մասին ասում է, այս մարդը կատարյալ էր, արդար էր, ուղիղ էր, աստվածապաշտ էր։ Մենք մեկ շատ ժամանակ, երբ որ խոսում ենք, մի հատ տարիքով եղբայր ունենք Նջեց, մեր Սպիտակի Ղարթախչի գյուղից էր, այս մարդը, երբ որ մի բան հենց խոսում էին, ասում էր, «Ախպեր ջան, հետո կան տրպատ փղշտացիկ են, հետո ձեր գործ չունես, անապաշխար մարդ եք»։ Դե երիտասարդ դեին, ձեն չէին քանան, որ մի քիչ պագորներներս բարձացա, բան արդեն։ Մի օր արդեն համարձակություն ունեցա, ասեցի, ախպեր, 30 տարի առաջ է դու էլի անպատ փղշտացի։ 30 տարի առաջ է դու էլ անհավատ։ Եթե դու չտենայիր մեկի նորմալ կյանքը, դու չես փոխվի։ Հա մենք կյանքը մարդիկ տենան, ժողովուրդ ջան։ Շատ ժամանակ մենք ասում ենք, դե անապաշխար են, նան բախ, ինչի մարդ չէ։ Ես գիտես, որ դու ապաշխարած ես, ես ապաշխարած եմ, նանցի լավ մարդ եք, եղբայրը լավ ասա, ուղղակի դերը քեզ անդրե, ինձ անդրե, ինձանից այնքան լավ մարդիկ կան, ստեղ նստած սաղ աշխարհի ցերին, հազար անգամ, միլիարդ անգամ ամեն ձևով լավ մարդիկ կան ինձանից, բայց դե ինձ ողորմած է լավ փարքիրա, քեզանից լավերը կան, քեզ ողորմած է լավ, դու ինձ գիտես, քո շնորհքնա, որ դու դարել ես հոգևոր, եկել ես ստեղ տիրոջ փարք ես տալի, չէ այնքան քեզանից ուզանի միլիարդավոր լավ մարդիկ կան, բայց Աստված մեզ ողորմացել է փառքիրան դրա համար, ժողովուրդ ջան։ Դա համար մենք սա պիտի հասկանանք։ Մենք սա պիտի հասկանանք, որ մենք լավը չենք, Աստված է ողորմացել, ինչ ասեմ այսօր Տերի իմ մասին։ Լանայեք Սուրբ Գրքի մեջ, հիշում եք, Տեր Հիսուսը աշակերտներին հարցրեց, ասավ, «Եղբայրներ, իմ մասին ի՞նչ եք ասում, ի՞նչ են ասում ժողովուրդը»։ Հեշ քուտան մեջին հարցրել ես քո մարդին, քո երեխուն, քո կնոջը, քո ծնողին, ասես լավ մի կեղծ ասա էլի, ինչ կարծիք ունես իմ մասին, որպես քրիստոնյա, հարցրել ես։ Հա մի օր գնա, անկես մարդիդ ասա, խցում եմ ասա էլի, կնոջդ ասա, քուրիկ ջան, այ կնիկ ջան, ասա էլի, ով եմ ես, որպես քրիստոնյա, իմ մասին ինչ կարծիք ունես։ Այ մի հատ հարցրեք, մի հատ հարցրեք, ես հիշում եմ իմ երրորդ երեխես, երկրորդ տղես, ասադուրես, հենց Սաուլ էս բուջուր տղես, Հոսեփը ճրպլտան խոսող ասող են, Դավիթ էս Ենոքս մի քիչ համ էս դեն։ Մեկ է մի օր, նա դեռ բանակ չեր գնացել, մի օր եկավ սենց, նայեց ինձ, հե, ասավ, հեր, առաջվա հեր ես չես։ Ու գնաց ես երեխի, գնացել եմ, ասո ջան, ինչ այլ է, տղա ջան, ինչ այլ է, դա սա բան էր ասել, այդ տղա լարի, արի, ինչ արի չասա։ Շատ իմ սրտի մեջ ծանրություն եղավ, ասեցի, ու Տեր Աստված, ի՞նչ այս երեխեն տեհե, որ ես ասեմ, որ ասենք ծառայություններ անում էի, դե ասենք իմ սովորույթը, առավոտ երբ որ արթնանում եմ, պետք է կարդամ աղոթը, բայց որ ասենք դե առավոտները քնելը լավ է, չէ՞ լեմ ասենք, որ հոգնած էինք էլ բան, իմ գրաֆիկը փոխեցի, այդ ժամանակ իրիկունը կարդում էի, աղոթում էի, վերջը քնում էի, այնպես կիսապրատ հոգնած, առավոտը լավ քնում էի ասես։ Ու մեկ է Սուրբ Հոգին ասավ, «Ես երեխեն ծնված օրից աչքերը ինչ բաց արել, ամեն առավոտ քեզ կամ ծնկի վրա աղոթելուց ատեսե, կամ գիրք կարդալուց, հավի վերա կենամ տերմա կմա տղաշորմըդ պարկացես»։ Դրա համար ասում, վայ ասի Հիսուս ջան, ասեցի նորից, էլ իրան բան չասեցի, էլի նորի գրաֆիկս փոխի առատ, մեկ է մի օր եկավ սենց, պարշեց դուսուս, «Այ, առաջվա հերս տարար»։ Ժողովուրդ ջան, ինչ են ասում մեր մասին մեր երեխեքը, մեր տան անդամները։ Հոբի մասին Տերն ասում է, որ այսպիսին էր, եսը դու ինչպիսին ենք, կեղծավոր, դատող, բամբասող, չարախոսող, նեղվող, գոռոզ, հպարտ, ագա, գող։ Մենք տեսնում ենք, որ Հոբը ինչ էր անում, Աստծուց վախում էր, քուրեր եղբայրն էր, իրեք ես չեմ ասում, որ մենք պետք է վախենանք, որ հանկարծ մի բան անենք, սյո, Տերը մեզ դժող դիղրկի։ Եթե այդ հոգեբանությամբ, իմ հասկացողությամբ, դա է, եթե դու այդ հոգեբանությամբ ես ապրում, դու արդեն դժողքում ես։
Ես չեմ վախում, որ այս մեղքը գործեմ, այս համար դժոխ կգնամ։ Ես դրանից չեմ վախում, տերը գիտի, որ ճշմարտություն եմ ասում։ Ես ոչ թե մեղք գործելուց եմ վախում, որ դժոխ կգնամ։ Ես վախում եմ, որ հենց բան չանեմ, որ իմ հոր անունը անարգվի։ Հենց բան չանեմ, որ սատանան ոնց որ կանեց իրոց առաջ դերն ասում, որտեղից ես գալի, ասում երկիրը տեսնես, ասում իմ որդի իմ ծառա հոբին տեսար։ Ես չեմ, ես վախում եմ, որ հնեց մի հատ արար չանեմ, որ սատանան կայն ասի, դեր աստվածել են, չի քու արտակը, էլ ինչ արավ։ Այ ես դրանից եմ վախում։ Եվ աշխատում եմ, ինչքան կարամ, իմ հորը հաճեսնեմ, ինչքան կարամ, իրան փառքը բարձրացնեմ, ինչքան կարամ, իրա ուզած ստանեմ, ինչքան կարամ։ Այս սա է ուզում աստված, քուրեր եղբայրներ, որ մենք ինչ անենք, իրանից երկյուղ ունենանք։ Մյուսը, որի մասին պետք է խոսամ, դա Դանելն էր։ Դանելի առաջի գլխի ձեր մոտ նշեք, 8-9 համարը պիտի կարդանք, այսօր մի քիչ երկար է, ոչինչ, մյուս անգամ ժամանակի մեջ թե վաղ բերեմ, թե ես կտեղավորվենք, ճաշից հետո։ Հլա տեսեք ինչ ասեմ, ժողովուրդ ջան, Դանելի գիրքը, առաջի գլուխ, 8-9 համարներ, Սայն իրավիճակ նա բերեք կարդանք, և Դանելը որոշեց իր սրտում, որ իրան չպղծի թագավորի կերակուրներով և նրա խմած գինիով, և խնդրեց ներքնապետից, որ իրեն չպղծի։ Եվ Աստված Դանելին շնոր և ողորմություն տվավ ներքնապետի առաջին։ Դանելը հրեա գերիներից էր, թագավորական սերունդից, իշխանական սերունդից, որ Նաբուկդոնոսորը տարել էր գերության, Համի որոշեց, որ այդ կրծվետերեխեքից կրթեն, դաստիրակեն, որ իրանց գործերի մեջ ծառայություն անեն, իրանց երկրի մեջ օգնեն, և բացել այդ ազգերից իրանց հպատակ մարդիկ սարքեն, որ եթե հետագայում այդ մարդիկ գնան իրանց երկրները, իրանց կարգը, կուլտուրան, ամեն ինչ սովորած են, որ իրանց հետ հարաբերություններն են, պատմության մեջ մենք ունեցել ենք, օրինակ, մեր նախարարներից Բյուզանդիայից տարե, մեր թագավորներից վերջը, սա պրակտիկ գործողություն է։ Եվ մի տեսեք ասում է, Դանելը, երբ որ առանձնացրեցին այս պատաններին, իրանց հետ նաև Միսակ սետրակապետակովն էին, ասում է, իր սրտի մեջ որոշեց, որ թագավորի կերակուրներից չպղծվի։ Հələ բերեք նայենք, հիմա մենք ցավոք սրտի թուրքերի մեջ ունենք գերիներ։ Հիմա գերիներին տանում են ընտիր հաստան, ջուր տան, կարող ես գերիներ հրաժարվել։ Ես օրինակ չեմ հրաժարվի։ Որտեղ սա որը ծեծ ու ջարդ են անել, ծեծ են չջարդեն, տանեն, բերեն Ալիևը ղրգի խրովածով, քյաբաբով, կոտերել է կուրախանան երեխեքը։ Բայց Դանելը ասում է իր սրտի մեջ որոշեց, որ այս թագավորի կերակուրներով չպղծվի։ Հեշտ էր Դանելի համար։ Մերժի թագավորի կերակուրները ցոր են, լոբի ընտրի, խրովածի տեղը, քյաբաբի տեղը, մսի տեղը, լոբի, բանջա, խոտ։ Մի օր, որ միշտ չեք ուտեմ, շատ երես, չէ, ասում են Կրեկ Դավյան էլ, ատանը բան չկա, լա, պայման ես, ասեն, չէ, մեզ հաճելի կերակուրներ կա։ Բայց ես մարդը ինչ հարավ իրա սրտի մեջ, որոշեց, որ չպղծվի։ Այսօր քուրեր եղբայրներ, մեր կյանքի մեջ, մեր առօրյայի մեջ շատ դժվարություններ ալինեմ, շատ նեղություններ ալինեմ, շատ քչերն են, որ ուզում են մաքուր մնան։ Ինչա, որ ասենք, մեզ կերակուրը լավն է, բայց Դանելը որոշեց, մեռնի էր, սենց պիտի լի։ Եվ արդյունքում Տերը Դանելին օրհնեց, Տերը Դանելին օրհնեց, հզոր ձևով օրհնեց։ Եվ հնեց բան արավ իր կյանքի մեջ, որ Սուրբ Գրքի մեջ է գրված, մեզ էլ օրինակ ու աշխարհին էր։ Եվ որ գցեցին առուսների գուբի մեջ, պատկերացնում եք այդ առուսները սոված, երբ որ Դանելին, ովքեր չարախոսել են, անցկցին, ասում են, դեռ օդը նրանց հոշոտեցին, բայց առուսները Դանելին մազին չկպան։ Ինչի, որտեղ Դանելը պահեց տիրոջ խոսքը։ Հայտնության մեջ գրված ասում է, եթե դու իմ համբերության խոսքը պահես, ես էլ քեզ պիտի պահեմ այն գալիք փորձություններից, որ պետք է գա բովանդակ աշխարհը ինչ անելու, փորձելու համար։ Դա մարդ թող Սուրբ Հոգին օգնի քուրեր եղբայրներ, որ մենք տիրոջ խոսքը պահենք, որտեղ Տերը իր խոսքը իր անունից բարձր տվեց։ Սուրբ Գիրք ասում է, երկիր ու երկին կանցնի, բայց այս խոսքերից մի կետ անգամ չի անցնի։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Ինքը չպղծվեց,
ինք աշխարի կերակուրները չկերավ, ինքը գերադասեց, ընդեղեն ուտի, բայց ասում հաճելի մնա։ Եթե մենք էլ քուրեր եղբայրներ, որոշենք մեր սրտի մեջ, անկախ նրանից ինչ էլ որ գա, մնանք հավատարիմ Տիրոջը, մնանք Տիրոջ խոսքին հավատարիմ, Տեր իր ողորմությունը կանի։ Դա հեշտ չի քուրեր եղբայրներ։ Ես մի բան եմ ասեմ, ասենք մի, ես ճանաչում եմ եղբայրներին, մեր ասենք տարեքով հին եղբայրներին, ավակներին, այս մարդիկ, որ հասել են այս կյանքին, այս օրվա դրության, հենց հենց սանակ չեն քսել, որ սարի ծղալել եկե տրամպլին տրել, տվել թռել եկել նստել, չէ, հանք անցել են կյանք քուրեր եղբայրներ, անցել են կյանք, այսօր առավոտ եղբայրների հետ խոսում եմ, ասում եմ, հիմի փառք Աստծո, ես շնորհակալ եմ Տիրոջից, ամեն վաղտե շնորհակալ եմ եղել, որ հասել ենք այսօր այս վիճակին, հենց օր ենք անցկացել, օրը եղել հատ չենք ունեցել ուտենք, 30 կիլոմետր, 40 կիլոմետր հոտով գնացել ենք հավաքույտների եկել, սոված ծառավ, հեզանվով են գնացել, լիժով են գնացել, ոտով են գնացել, միանգամին չեն, որ այս մարդիկ հասել են այս վիճակներին, բայց պահել են Տիրոջ խոսքը, աշխատել են պահել Տիրոջ խոսքը, Տերն էլ ինչ արել, իր ազավակներին ապահել, դա մար քուրեր եղբայրներ, Տիրոջ խոսքը ամուր բռնեք, ինչքան էլ դժվար լինի, այդ նեղությունները ժամանակավոր են, ողորմություն անողը, օրհնություն անողը Տերն է, իր անունը պարավորվի։ Այստեղ Սուրբ Հոգին օգնի մեզ, քուրեր եղբայրներ, որ հասկանանք, որ այո, մի օր կա, որ պետք է Տիրոջ առաջ լինենք, այսօր ում հետ ես դու քայլել, եթե ուզում ես, որպեսզի Աստված քեզ հետ քայլի, դու պետք է Աստծո հետ քայլես, շատ ժամանակ մենք, որ մեկս մեկից Աստծո մենք, Տերը քո հետ, Տերը քո հետ գնա, հա, Տերը քո հետ, գիտես երբ կլի, երբ որ դու Տիրոջ հետ գնաս, երբ որ դու Տիրոջ հետ գնաս, այս ժամանակ Տերը քո հետ կգա։ Եթե ես Տիրոջ հետ չեմ գնում, Տերի իմ հետ չի գա, ժողովուրդ չէ։ Ասում է, եթե դու թողնես նրան, նա քեզ պիտի թողնի։ Սերներ, թող Սուրբ Հոգին օգնի մեզ, հիշեք, եթե դուք քայլեք Տիրոջ հետ, ես քայլեմ Տիրոջ հետ, Տերն է մեզ հետ պիտի քայլի։ Ենով կքայլես Տիրոջ հետ, ուր Տերը իրան երկինք տարավ։ Այ երբ որ մենք էլ քայլենք Տիրոջ հետ, Սուրբ Հոգին մեզ պիտի հափշտակի ու ինչ անի։ Ոնց որ Ենովքին տարավ, քեզ էլ կտանի, ինձ էլ կտանի։ Նոյը քայլեց Տիրոջ հետ, երբ տեսնում ենք, որ ջրհեղեղն եկավ, արհավիրքն եկավ, ամբողջ երկիրը կործանվեց, բայց ինք իր արդարությամբ ապրելով, իր տունը իր հետ փրկության արժանացավ։ Այ երբ որ մենք Նոյի նման քայլենք Աստծո հետ, նեղության մեջ Տերը մեզ պիտի ազատի։ Հովը քայլեց Տիրոջ հետ, այդքան տառապանք քաշեց, այդքան նեղություն քաշեց, բայց նա Տիրոջից լեզու չթեքեց ու չասավ ինչի։ Իր կինը ասավ, այ մարդ, անիծի Աստծուն ու մեռ, ասավ, անզգամ կանանց պես կխոսաս։ Եվ արդյունքում գիտեք ինչ եղավ, 140 տարի թե 160 ընտիր կյանք ապրեց այդ նեղությունից հետո, նորից 7 տղա, նորից 3 աղջիկ, ու մենակ հոբի աղջիկի մասին է գրած, որ իրան ժամանակի ամենագեղեցիկ աղջիկներն էին։ Նայում ենք, ժողովուրդ ջան, Դանիելին, որ գերության մեջ էր, նեղության մեջ էր, նավելի գերադասեց Տիրոջ խոսքը պահի։ Եվ Տիրոջ խոսքը պահելով Տիրոջ հետ ապրեց, և արդյունքը, գիտեք ինչ եղավ, թագավորի մոտ պարսացավ, 3 թագավոր փոխեց, 2 պետության փոխեց, ասորիների ու պարսիկների թագավորության մեջ ինքը երևելի մեկը մնաց։ Եվ այն, որ խոսում էին, այն, որ իրա մասին թատում էին, չարախոսում էին, կործանվեցին, կտոր-կտոր եղան, բայց Աստված իրան պահեց։ Ինչի՞, որտեղ ինքը Տիրոջ խոսքը պահեց, ինքը աշխարհի հետ չխառնվեց։ Աշխատենք աշխարհի հետ չխառնվենք, ժողովուրդ ջան, ինչքան կարանք Տիրոջ խոսքով ապրենք, թող կողքը ինչ ուզում ասի։ Ձու գիրքը ասում է, փոսփորողը ինքը պետք է ագնի։ Ինչ ուզում են ասել, մենք մնանք Տիրոջ հետ, քայլենք Տիրոջ հետ, որպեսզի հասնենք երկինք։ Թող Տերը փառավորվի, ամեն, կանգնենք աղոթքին։